Այսօր ես կրկին բացելու եմ ձեր նվիրած նվերները ինձ արդեն երրորդ անգամ, որոնք ձեր կողմից ստացել էի մարզահամերգային համալիրի իմ երկու մենահամերգների ժամանակ։ Օրա, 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 օրա։ Կհուզվեմ հեսա, էս ինչ լավն է։ Քեզ է նկարել բանեդ պարենուց Հեսա։ Ամբողջ նվերները իմ թիմը հավաքել է մեկ հսկայական ճամպրուկի մեջ և ես գաղափար անգամ չունեմ, թե ինչ է այսօր ինձ սպասվում։ Էս ինչ երկար տեքստ է վրեն գրած։ Էս ինչ են արել։ Վերջապես, ճիշտ է, մի փոքր ուշացումով, բայց եկավ։ Այս ինչ ծանր է, ձեր կողմից նվերները բացելու ժամանակը։ Դուք չեք պատկերացնի, թե ինչ կարգի ծանր է այս ճամպրուկը։ Լուրջ եմ ասում, անհնար է բարձրացնելը։ Գնացինք, ես իսկապես էլ չեմ համբերում։ Ավանդույթից չենք շեղվում և ամենաառաջինը դուք եք տեսնելու, թե ինչ է ճամպրուկի մեջ գտնվում։ Գնացինք։ 3, 2, 1։ Ամենաառաջին բանը, որ տեսնում եմ, արա իմ նկարներն է։ Էս ինչ հավես է։ Ի դեպ ասեմ, որ ճամպրուկը ես չեմ դասավորել, հատուկ այն պատճառով, որ առաջին անգամ այս վիդեոյում բացեմ և ռեակցիաս տեսնեք։ Այնպես որ ընդհանրապես չգիտեմ, թե ինչ նվերներ եք ինձ նվիրել մենահամերգիս օրերին։ Առաջին բանը, որը ընկնում է աչքիս, դա սա է։ Չեմ կարող խաբել, միայն այս մի բանը աչքս տեսել է։ Խնդրում եմ, դուք ստեղ պետք է տեսնեք։ Ուշադրություն։ Խնդրում եմ, ստեղ նայեք, հավատա քեզ, շախմատ, արա ստեղ նայեք, էս ինչ սիրուն ա։ Ժողովուրդ, ես իսկապես ապշել էի, որ սա տեսա, չգիտեմ ով ա սա նվիրել ու շատ կուզենա իմանայ ում կողմից ա այս նվերը, այնպես որ սիրելի նվիրող, եթե նայում ես, ապա արձագանքի, ես անչափ շնորհակալ եմ այս գեղեցիկ նվերի համար, սիրուն դնելու եմ իմ սենյակում։ Instagram-ից հետևորդները սա պետք ա տեսնեն։ Արա, էս ինչ ա, էս ինչ սիրուն ա։ Գնացինք հաջորդ նվերը։ Անժելայից, հավատա քեզ, շնորհակալ եմ, Անժելա։ Կարո, մենք քեզ սիրում ենք, բա ես ձեզ ինչքան եմ սիրում։ Ինչքան ես սիրում, մի անգամ պլակատ սարքած կաս տված լինես իրանց։ Ռաֆս կսարքեմ մի օր։ Բոլոր 760 հազար համար պլակատ եմ նստելու սարքեմ, բայց պետք է օգնես։ Հաջորդը։ Ուզեց։ Ես Մանե Մինասյանն եմ, քաղաք Երևան, 7 տարեկան։ Շատ ուրախ եմ, որ գտնվում եմ քո մենահամերգին։ Իսկ ես անչափ շնորհակալ եմ, որ եկել էիր մենահամերգից, Մանե ջան։ Հաջորդը։ Օ, 1 դոլարանոց են նվիրել։ Սիրում եմ քեզ շատ։ Օրջո, այս ինչքան նկար ա։ Քեզ գրում են Թինան և Վաչեն։ Շատ սիրուն է։ Հաջորդը։ Օ, բարև Կարո ջան, ես Մարիան եմ, 12 տարեկան։ Դեպ Ռաֆ ջան, քո հումորները ամենալավն են։ Տես քեզ ինչ են գրել, Ռաֆ։ Գյումրի քո հետևորդներից։ Բարևներ բոլոր գյումրեցիներին։ Ես քո ընկերներից ամենաշատը սիրում եմ Ռաֆոն։ Իսկականից քեզ շատ եմ սիրում։ Ռաֆ ստեղ քո խոսքերն են գրել։ Հորքուրի հետ շատ է կողխում։ Հա գալիս կանֆետ էր գողանում, ասում էր, արի ուզի կտամ, չէ, ինքը հա գալիս գողանում էր։ Իմացար որն է։ Հորքուրի հետ շատ են կոֆե խմել։ Հա գալի խանգարում, կանֆետ էր գողանում։ Ասում էր մի գողացի, արի ասա կտամ, չէ, կգողանում։ Օժո, այս ինչ մեծ կարո եք գրել, շատ սիրուն է։ Շատ սիրուն եք նկարել։ Օրեզի սիրուն է։ Շապիկից վրայի այս դիզայնն են նկարել։ Օ, շատ սիրուն է։ Համաձայն ես, ես սրանք վառենք մոխիրով քեզ հուշ սարքենք, որ սաղ չպահես։ Ապուշ ես դու։ Մենակ քո մտքով կարող տենց բան ասնել։ Սրանք սենց չամադաններով պետք է պահեմ։ Ի դեպ, կարծեմ այս նվերների ճամպրուկն արդեն 5-րդն է, այդքան պահել եմ, պատկերացնում եք։ Նման է, չէ՞։ Շատ, ես հենց դիմանկար ա։ Այդտեղ շատ հետաքրքիր բան ա գրած, հարց էր։ Կարո, ինչի՞ց ա, որ քո շապիկի կամ հուդի վրա գրած ա հավատա քեզ, բայց դու անընդհատ ասում ես չեմ հավատում։ Ժողովուրդ, իսկականից այս հարցը ինձ շատ եք տալի։ Էդ էմոցիա ա ուղղակի։ Ես միշտ հավատում եմ իմ երազանքներին, իմ նպատակներին, բայց երբ որ մի բանից զարմանում եմ, չեմ հավատում։ Այդ բառը չեմ կարող չասեմ, անկախ ինձանից ասում եմ չեմ հավատում։ Դա զարմանք արտահայտելու միջոց ա ուղղակի։ Հետաքրքիր հարց էր։ Կարա SpongeBob-ին քո վիդեոներից մեկում հրավիրես։ Ռաֆ, արի SpongeBob-ին հրավիրենք, Ռաֆ։ Արա հա, պատկերացնում ես SpongeBob-ը հայտնվի մեր վիդեոներում։ Արա ինա եկավ SpongeBob-ը։ SpongeBob, դու գիտես ես ու Ռաֆոն քեզ ինչքան ենք սիրում։ Չէ, Ռաֆ, սիրում ենք իրան, շատ ենք քեզ սիրում։ Ապրես որ կաս, հետևորդներս էլ են քեզ արդեն շատ սիրում։ Հաջորդը իմ ու իրա նկարն է։ Հանում ենք կոշիկները, որովհետև արդեն անհարմար ա կոշիկներով։ Հաջորդը։ Էս ինչ սիրուն ա եղել, ամենալավ բլոգեր, ամենալավ հետևորդներ։ Բոլորիդ պաչում եմ հեռվից։ Արա, ինչ ասեցի, խնդացի, Ռաֆո։ Քեզ խնդում օրինակ։ Չեմ կարա ես իմ հետևորդներին հեռվից պաչեմ։ Կարո Այրումյան, I love you։ Բարև Կարո, ես Էլան եմ։ Սիրելի Կարո, ես սիրում եմ քո երգացանկի բոլոր երգերը։ Վստահ եմ, որ դրանք կշատանան եւ հաջորդ տարի եւս կունենաս մեծ մենահամերգ, որին ես էլի կմասնակցեմ։ Անպայման ունենալու ենք էլի մեծ մենահամերգ։ Շուտով շատ ու շատ նոր երգեր է սպասվում, վստահ եմ շատ եք հավանելու։ Էլի շատ երգեր հանեմ, որ մյուս անգամ ավելի մեծ մենահամերգ միասին անենք։ Արա կտորով է սարքած, զեց։ Այս քանի թուղթ է ցրոց։ Էս ինչ երկար տեքստ է վրան գրած։ Ես պետք է սա կարդամ, մի վայրկյան ինձ կներեք։ Խնդրում ենք արագացրած չկարդաց, եթե վիդեո նկարեք։ Ախր ջոկում ես, արա մտքերս կարդում են հետևորդներս։ Իրականում այնքան շատ է նվերները, որ չեմ կարող արագացրած չկարդամ, բայց հիմա ծերից ծեր կկարդամ։ Վայ, էս ինչ լավն եք դուք։ Օլա։ Հավայան կղզիների մեր հանգստի նկարներն է։ Ձյաձյա Կարոն է այստեղ։ Մուրադից այս նկարը Կարոյին։ Մուրադ ջան, մերսի։ Նկարի խնդրում եմ առեղծվածային վայրերի վիդեոներ։ Եթե ցանկանում եք առեղծվածային վայրերի վիդեոներ շատ լինեն, ապա հենց հիմա մեկնաբանությունների բաժնում դնում ենք պլյուս, եթե շատ լինի, էլի եմ նկարելու։ Այս ինչ են արել։ Քանդակել են։ Այս ինչքան ինֆորմացիա կա մի թղթի վրա։ Չեմ հավատում։ Գրած է նամակ Ռաֆոյին, բացում ես, մեջը մեռնում եմ։ Շատ անհասկանալի է։ Այս մեկը գրած է բացեք։ Բացենք։ Նամակ Էդոյին, սոված եմ։ Հաջորդը։ Արա մենք ենք։ Դուզ է, սա ես եմ, սա Ռաֆոն, սա Էդոն։ Հաջորդը։ Առանց հրաշք Կարոն։ Արտահայտություններ, ստեղ իմ խոսքերն ա գրած։ Չեմ հավատում։ Իդեալական։ Էդոն ասում ա սոված եմ, Ռաֆոն ասում ա յախ։ Ասա լավն ա։ Էդոն գրած ա սոված եմ, Ռաֆոն գրած ա յախ։ Յախ, Բարբին չիշիկ արեց վրես։ Չիշիկ արեց վրես։ Յախ։ Դու գլխակս, իմ գլխակն ա, իմսն ա։ Գլխարկս։ Գլխակս վեկարեր էր։ Ինչի վեկարեցի գլխակս։ Իզով ով թողեց իմ գլխակը վեկարես Ռաֆո։ Ռաֆոյին ու Էդոյին կբարևես։ Բարև Ռաֆ։ Բարև։ Էդոն ափսոս տեղ չի։ Մենահամերգից այսպես վերև պահած այս պլակատ սարքող եղել, պատկերացնում եք։ Արա չեմ հավատում։ Արա չի գրեչկա է սարքի տակը։ Արա էս լույս կա վրեն, մի վայրկյան։ Արա լույս կա վրեն։ Արա լույս կա վրեն։ Ռաֆ, նայ քո խոսքերն այր գրած։ Ես սիրում եմ գրեչկա, նամանավանդ Կարոյենց տանը։ Ուստեղ գրեչկա են սարքել։ Ես նենց եմ սիրում գրեչկա, մանավանդ Կարոյենց տանը։ Մաղթում եմ քեզ 1 միլիոնից շատ բաժանորդ։ Ժողովուրդ, համարյա բոլոր պլակատների վրա գրած է մաղթում եմ, որ հասնես 1 միլիոնի կամ 1 միլիոնից անցնես։ Դրա համար ունեմ ձեր օգնության կարիքը։ Ինձ նայողների 50%-ը չի բաժանորդագրվել։ Խնդրում եմ, հենց հիմա սեղմեք վիդեոյի ներքևում գտնվող նշանի վրա, բաժանորդագրվեք ալիքին, որ ռեկորդներ սահմանենք Հայաստանի Հանրապետությունում ու հնարավորին շուտ հասնենք 1 միլիոն բաժանորդի։ Շատ լավն է։ Ռաֆ, նման ենք, չէ՞։ Էս ես եմ, էս չաղը Էդոն, էս դու։ Լուրջ շատ լավն է, ասենք։ Հրաշք է։ Սա ցույց տուր YouTube-ի մեջ, խնդրում եմ։ Ռաֆ, դու կարող ես թրաշը սենց անեմ։ Այս մասերը թրաշ եմ, այսքանը թողեմ։ Սիրուն կլինի, որ սենց եք պատկերացել, կարծում եմ սիրուն կլինի, կարելի է փորձել։ Օ, հետևորդուս նկարն է այստեղ, խնդրեմ։ Բարև իմ սիրելի բլոգեր, ես Մարգարյան Անգելինան եմ։ Վաղուց եմ հետևում քեզ ու շատ եմ սիրում վիդեոներդ։ Իմ միակ երազանքը քեզ տեսնելն է։ Սիրով քո ֆան Անգելին։ Անգելինայի նվերներն է։ Բրիլոկ, սա ես եմ, սա Ռաֆոն է։ Ուղղակի ափսոս մազերը էլ սենց չի։ Ռաֆոն մազերը կարճացրել է։ Շոկ։ Մի հատ գրեք մեկնաբանությունների բաժնում։ Եթե սազում է, գրեք սազում է, եթե չի սազում, գրեք հետ աճացրա մազերդ։ Ինձ ավոր դուր է գալիս սենց մազերը, բոմբա։ Էս էլ Էդոն է։ Շատ սիրուն է։ Արա։ Լավն է։ Մեկը մեկից սիրուն նկարներ է։ Ես եմ Հանրապետության հրապարակում։ Սա էլ մենք ենք, Ռաֆ։ Ես քո կարգախոսով մոտիվանում եմ, որովհետև ես լսեցի քո կարգախոսը։ Հավատա քեզ, ով ես սկսեցի հավատալ ինձ։ Եվս մի թուղթ, որի վրա հետևորդս իր համբույրներն է ինձ ուղարկել։ Այստեղ բավականին շատ նամակներ ա մնացել, որը վերջում կկարդանք, իսկ այժմ առաջարկում եմ բացենք ճամպրուկի այս մի հատվածը։ Նոր չեներգետիկի համերը ինչ գործ ուներ ստեղ։ Իսկ դու արդեն փորձել ես չեներգետիկի նոր համերը՝ Մոխիտո և Bubble Gum։ Եթե փորձել ես, ապա մեկնաբանությունների բաժնում գրիր, թե այս երկու համերից որն ես ամենաշատը հավանել։ Ինձ իսկապես շատ հետաքրքիր է ձեր կարծիքը։ Աստված իմ, լուրջ եմ ասում, սենց համեղ մոխիտոյի ըմպելիք գոյություն չունի։ Հավատացեք, սա փորձել ա պետք։ Դե Bubble Gum-ի համի մասին խոսքերն ուղղակի ավելորդ են, նման համ Հայաստանում ուղղակի գոյություն չունի։ Չեներգետիկի նոր համերն արդեն հասանելի ա բոլոր խանութներում, շտապիր փորձել։ Աստված իմ, էս ինչքան շատ ա նամակները ձեր կողմից։ Նամակները եկեք առանձնացնենք էս կողմի վրա, որ վիդեոյի վերջում անպայման միասին կարդանք։ Թրաշ ես էլ։ Ասում եմ, երեխեքի ինձ սենց թրաշով եմ պատկերացնում, արժի կտրել ես մասերը, մնա մենակ էս տակի մասը։ Էսի արդեն երկրորդ նկարն է, որ սենց է։ Օրո, կարո, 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 Գայանե, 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 Գայանե։ Էս ինչքան շատ ես անունս գրել, Գայանե ջան։ Էս ինչ եմ տեսնում։ SpongeBob-ը ու Պատրիկը։ Խնդրում եմ ստեղ նայեք։ Ռաֆ, որն է քոնը, որը իմը, վերցրա։ Էս քեզ, էս մեկն էլ ինձ։ Զետ, հավատա քեզ։ Օրո։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայեք, վրան ինչ է գրած։ Կարո այրման record breaker, ռեկորդներ սահմանող։ Մերսի շատ։ Դե ինչ, ուղիղ մեկ օր է անցել։ Երեկ ինչքան կարեցա փորձեցի ուսումնասիրեմ ձեր նվիրած նվերները, բայց այնքան շատ է, որ մի օրում ուղղակի անհնար էր, այնպես որ շարունակում ենք օր երկրորդ։ Ինչ է գտնվելու այստեղ։ Եվ ուրիշ ինչ, եթե ոչ թթու լավաշ։ Գիտեք էլի ես ինչ եմ սիրում։ Սիրելի Կարո, ես գիտեմ, որ դու շատ ես սիրում թթու լավաշ։ Դու շատ ճիշտ գիտեիր։ Շնորհակալ եմ լավ խոսքերի համար։ Օրո, դզեց։ Ողջույն մեր շատ սիրելի Կարո։ Քեզ խնդրում ենք, որ այս նամակը կարդաս տեսահոլովակի ընթացքում։ Մենք քեզ խորհուրդ ենք տալիս գալ Վրաստանի Հաշբաշի ադամանդե կամուրջը։ Մեր երազանքն էր քեզ տեսնել եւ այն կատարվեց։ Որ էս ինչ սիրուն տեղ է, արժի գնալ հաստատ վիդեո նկարել։ Խնդրում եմ, այստեղ նայեք։ Վերևից կախված ձորում ադամանդը։ Շատ հավես է։ Օրո, շատ սիրուն է։ Սիրելի Կարո Կոմեդի, ես քեզ 6 տարի է հետևում եմ։ 6 տարի։ Ահագինա։ Ամենաշատը սիրում եմ Queen Mary բոլոր մասերը։ Խոստանում եմ, որ շատ շուտով դուրս է գալու Queen Mary հաջորդ մասը։ Իսկ դուք գրեք մեկնաբանությունների բաժնում, թե ինչ անեմ մյուս այցի ժամանակ Queen Mary-ում։ Օրո, հələ ստեղ նայեք։ Սենց նվեր էլի էի ստացել կաթի ռեկորդի ժամանակ, ով է հիշում։ Սիրով Մուրադյան Էմիլիից։ Զեց։ Ես քեզ հետևում եմ 2022 թվականից։ Հեսա խնդրեմ, 2022 թվականին իմ ու իրա նկարն է։ Կհուզվեմ հեսա, էս ինչ լավն են։ Օր էս ինչ սիրուն է, թող արևն էլ խավարի երգիս նկարն է։ Վախ ուզում եմ Պոկեմոն եմ, էս բրի Հարիբոն։ Ստեղ նայ։ Կարո Ռաֆոյը։ Կարո Պատրիկ, SpongeBob Ռաֆո։ Հավատա քեզ։ Էս ինչքան շատ է հավատա քեզերը, որ թուղթը վերցրեցի, վրան գրված է հավատա քեզ։ Գեղեցիկ է, ես քեզ ասեմ, շատ։ Իսկապես անչափ շնորհակալ եմ բոլորիդ հատ առ հատ, որ այսքան ժամանակ եք տրամադրում ու այսքան սեր եք դնում այս ամեն ինչի մեջ։ Իսկապես ամեն մի մատիտի գծից զգացվում է, թե ինչքան սեր է դրված այս թղթերի մեջ։ Սրանք մինչև կյանքի վերջ ես պահելու եմ։ Հավատա քեզ, Tesla, Tesla-ի լոգոն առավ ստեղ։ Barbie, հավ, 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 հավ։ Barbie թևավոր խոսքերն են գրել, չեմ հավատում։ Մարտում երեխաները սիրում են ձմեռ պապիկից շատ։ YouTube-ի ավագ լեյտենանտ, երեխաների թրաշով crush, բլոգեր Կարո Այրումյան։ Օ, հայացքս էլ նայ, խորիմաստ հայացք է։ Թող արևն էլ խավարի երգից պոստերը արդեն ես իմ որորդ անգամն է տեսնում եմ։ Ի դեպ, եթե դեռ չես լսել այդ երգը, ապա մեծ բան ես բաց թողել։ Այս վիդեոյից հետո գնա լսի Թող արևն էլ խավարի երգս անպայման։ Ու գրի, որ այս վիդեոյից ես եկել։ Կարոս, քեզ շատ եմ սիրում։ Վրան լիքը պամադայով պաչիկներ։ Ինձ որ ջուր է կպնում, ես ջրահարս եմ դառնում։ Ինձ որ ջուր է կպնում, ես ջրահարս եմ դառնում։ Վիդեոյիդ մեջ ասա բարև Սոֆա, Դանի, Էլինա եւ Ինա։ Իրականում ձեր բոլոր գրածները սկզբից մինչև վերջ կարդում, հետո նոր դնում եմ այստեղ։ Ուղղակի անհնար է ամբողջը վիդեոյում ցույց տալ, վիդեոն 24 ժամանակ վիդեո կլինի, դրա համար դուք արագ-արագ եք տեսնում այդ ամեն ինչը։ Քեզ է նկարը բանետ բարենուց ռաֆ։ Էսա։ Քյարթու շորերով, ասենք ես ինչ է։ Շատ լավն է։ Շատ լավն էր։ Ես հասկացա, որ ոչ տանն է հարմար, ոչ էլ մեքենայի մեջ։ Ես նախընտրում եմ մեքենայի վրա։ Ահավոր սիրում եմ, որ մեր արտահայտություններն եք գրում։ Ոչ ավտոյի մեջ էր հարմար, ոչ էլ քայլելուց էր հարմար։ Ես որոշեցի, որ ավտոյի վրա նստած ավելի հարմար կլինի։ Շատ հավես է։ Օ, ժամացույց ունեմ, սազում առավ։ Շատ։ Մերսի շատ։ QR կոդ է ստեղ ներքև գրած։ Եկեք բացենք և ծանոթանանք, տեսնենք ինչ է։ Արա, էս ինչ լավն է, շատ լավն է։ Ուրա էն միակը։ Գնացել է հեռու, հեռուն է։ Ապրեք, որ ապրեք, համ էլ ապրեք, որ ապրեք։ Գիտեք, իմ աղջիկը որ մեծանա, ուզում ա ձեր հետ ամուսնանա։ Բոլոր թղթերի վրա նույն արտահայտություններն ա մեր գրած։ Մորքու հետ կոֆե եմ խմել, Ռաֆու յախք, էդո սոված եմ։ Ուզում եմ հասկանամ, այդ ինչ թևավոր արտահայտություններ ա դառել, որ բոլորիդ մեջ տես տպավորվել ա, հետաքրքիր ա շատ։ Հավատա քեզ, նոր տարի։ Որ էս ինչ մեծ ա։ Ես Էդոն Ռաֆոն։ Տեսնենք ինչ էր ա գրած վրան։ Ռաֆո շանը տաս չի ուտի։ Ինչքան արտահայտություն կա, այս թղթի վրա գրված է, լուրջ եմ ասում։ Չեմ հավատում։ Ռաֆո գլուխդ մտցրվեց ծակի մեջ ու դու կլինես 100 դոլարանոցը։ Ան։ Ռաֆ 100 դոլարանոցն ես։ Գիտեք հավեսը որն է, որ բոլոր թղթերի վրա գրված է 1 միլիոն։ Ուզում եմ, որ շուտ հասնես 1 միլիոն բաժանորդի։ Դրա համար ի՞նչ ա պետք, որ միանաք ալիքին։ Եթե չեք կարողանում բաժանորդագրվել, ապա պետք է YouTube-յան ալիք ստեղծեք ու նոր կարողանաք։ Նենց որ ստեղծեք ձեր YouTube-յան ալիքը ու բաժանորդագրվեք։ Օժո, ինչքան կոնֆետ կա վրան։ Պամադայով էր գրել, բայց մաման ոնց է տփել, որ տեսել է, պամադայով է գրել։ Գնացել մամայի պամադան հաստատ առանց հարցնելու վերցրել է, գրել է պամադայով, որտեղ մաման արի ասա։ Ինչ հավատա քեզ մոլորակն, հա։ Էս ինչ է։ Ում կա գնաս մետրո խոսքի։ Հետևորդներից քանակներն է։ Շվեդական 1 ու 2 կարատ ոսկի են ցեզ նվիրել։ Հələ տուր, հա։ Մի վայրկյան, հա, պասի։ Էդոյին ու Ռաֆոյին, հələ տենում ես։ Օրա, էսը գնաս Էդոյին։ Օ, Բարբին այ, Բարբին։ Ակրոստիկոս, կատակասեր կարուն ես, ամբողջ օրը շատ խառն ես, րոպե չկա չաշխատես, որ մեզ էլի զարմացնես։ Շատ լավն էր։ Օրա, էս ինչ հավես է։ Գրկում ա, նայ։ Բաց էլ է էսի ռա։ Այս շատ լավն է։ Հավատա քեզ։ Օրա, բոլոր պրոդուկտները ստեղ ա, նայ, բաժակ, գլխարկներ, մայկա, գրչատուփ, հափշտակ, արոժնիչ, էներգետիկ եւ դոնատ։ Շատ սիրուն ա ստացվել։ Որքան գեղեցիկ աշխատանք, հա, ես քեզ ասեմ։ Մինիմալիստական, ավելի մոդեռն։ Ուզում եմ գնանք հարսի տուն ու խայտառակ վատ ինձ պահեմ։ Ուզում եմ գնանք հարսի տուն ու խայտառակ վատ ինձ պահեմ։ Էդո, Ռաֆո, կա։ Թեյ, ավելի մինիմալիստական, հա։ Մազերս։ Նամակ Կարոյին, Ռաֆոյին եւ Էդոյին։ Բաց, երբ որ Ռաֆոն ու Էդոն հետդ են։ Էդոն հետս չի, բայց եկեք բացեմ։ Կարո, քեզ շատ եմ սիրում եւ երազում քեզ տեսնեմ։ Դու շատ լավն ես ու պոզիտիվ։ Էդո, Կարո, Ռաֆո։ Պատրիկին նայ։ Վայ, քարա, մանկությանս նկարներն է։ Մենք քեզ կօգնենք, որ հասնես 1 միլիոն բաժանորդի։ Այ ապրեք դուք։ Ունի 16 երգ, 20 տարեկան է, ունի 651 վիդեո։ Սիրով Արեգից։ Բեղերս էլ նայ, առանձին սենց ընդգծած ա բեղերս։ Օրա։ Ես իմ որոր թուղթն ա, որ շրթներկով համբուրած ա։ Օրա, էս ինչից են սարքել, խմոր ա, չէներգետիկ եւ կարոժնի։ Երկար ա։ Բարբի, հաֆ, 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 հաֆ։ Բարբի հաչոց էս ինչքան է գրել։ Բարբի։ Օ, շատ սիրուն ա։ Խնդրում եմ հələ ստեղ նայեք։ Թղթի վրա գրված է Կարոյի համար հագուստ։ Բաց։ Իմ համար հագուստ։ Սրա մեջ ոնց է հագուստ տեղավորվել։ Ինչ։ Էս ինչ ա։ Առանց շոր Կարոն ա, սրա վրա էլ գրած ա հագուստ։ Եկեք հագցնենք Կարոյին։ Շատ հավես ա, բայց։ Եվ եկեք տեսնենք Կարոյի հագուստը։ Սա մայկան, սա շալվարը և սրանք կոշիկները։ Կարոն արդեն ունի իր հագուստը։ Շատ հավես ա։ Շարունակում ենք։ Օրո, միշտ հավատա քեզ։ Օ, ես ու Թեսլայի ռոբոտ մեքենան։ Արտահայտություններով ստիկերներ։ Օրա, արտահայտություններով ստիկերներ։ Դզեց։ Եթե ցանկանում եք իմ արտահայտություններով ստիկերներ, ապա մեկնաբանություններում գրեք դրա մասին։ Բարև Կարո, ես Մոնիկան եմ, 9 տարեկան։ Ես քեզ շատ եմ սիրում։ Հավատա քեզ 1 միլիոն, այո, դեպի 1 միլիոն։ Կարո Այրումյան, սիրով Սիլվիից, Պատրիկն ու SpongeBob-ը։ Ստեղ էլ ա Պատրիկն ու SpongeBob-ը։ Բացիր, բացենք Queen Mary։ Ու վախացնում ա։ Սրանից մի հատ է կար։ Կարող է երկու աղբերներ են սարքողները եղել կամ երկու քուր։ Իրար հետ սարքել են, մեկը մեկից արտագրել է։ Օրա խի ինձ սենց պատկերացնում։ Էսի որորդն ա։ Հրաշս այ սենց են նկարում։ Առաջարկում եմ մի օր վիդեոյում գնանք, ինչ որ առաջադրանք անենք ու պատիժ են լինի, որ պետքա հրաշս այ սենց սարքեմ, հə։ Եթե ցանկանում եք որպես պատիժ մի օր վիդեոյում այ սենց անեմ հրաշս, ապա մեկնաբանությունների բաժնում դրա մասին հենց հիմա գրեք։ Օրո, էս ինչքան երեխա կա իմ շապիկով։ Հələ շատ լավն են։ Բարբին նվեր ունի, ոնց հասկանում եմ, բացենք։ Օրո, էս ինչքան ռոզվի բաներ կա։ Սա անպայման կփոխանցեմ Բարբիին, իսկ հիմա բավականին շատ կսիրի սա կրծել։ Բարև Կար Կոմեդի, մենք քեզ շատ ենք սիրում։ Եվ ոչ երգերդ ենք բաց թողել, ոչ էլ մուլտիկները։ Արա գժում եմ, գիտես Ռաֆ, ինչքան են երեխեքը ասում Կարո շատ ենք սիրում քո մուլտիկները։ Ասենք որ փոքր են լինում մի քիչ տարիքով, գալիս են ասում են Կարո գիտես ինչքան ենք սիրում քո մուլտիկները, ասես գալի պատածում են, հետո ես հարցնում եմ բա որ մուլտիկս ես ամենաշատը սիրում, տենց անկեղծ երեխեքը կիսվում են։ Օրինակ դու որ մուլտիկս ես ամենաշատը սիրում։ Queen Mary-ի մուլտիկը։ Queen Mary-ի մուլտիկը լավն է։ Մենք վստահ ենք, որ դու այս տարի կհասնես 1 միլիոն բաժանորդի։ Էդոյին Ռաֆոյին բարևներ։ Բարև Ռաֆ։ 1 2 3 Ռաֆոյին բարև։ Արա պիժաման է հագած, հիշում ես Բարբի էդի վիդեոյի, որ պիժամայով է։ Z, սա Բարբին է։ 24 ժամ շունս կառավարում է կյանքս։ Պիժամայով մարդ չես տեսել դուրսը։ Շատ սիրուն է ստացվել։ Գիտեմ, որ Ռաֆոն SpongeBob-ին է սիրում։ Մաշից Կարոյին։ Բարև Վիկա։ Բարև, բարև։ Այսի լավն է։ Շատ լավն է։ SpongeBob-ին ու Պատրիկին իրար վրա նստած։ Արա ուր ես, 5 օրա զանգում եմ, չես պատասխանում։ SpongeBob-ի Պատրիկի կռիվը հիշում ես, Ռաֆ? Քիթդ կջարդեմ, արա, այս կբռնեմ կպոկ։ Ձեռներով են արել։ Կարո, կարթա բարձր։ Կարո, կարաս Ռաֆոյին ասես, ասի, բարև Նարե։ Բարև Նարե։ Օր էս ինչ սիրուն է։ Խնդրում եմ մի հատ ստեղ նայեք, շատ-շատ սիրուն է։ Էս Բարբիի համար, էս ինչքան բան եք Բարբիին տվել, եկեք բացենք։ Էսի Բարբին տամ կխեղդվի պրոստը։ Կներես սիրելի նվիրող, ես չէի ուզում, բայց ես հետ կսարքեմ անպայման։ Ռաֆո Կարո հետո։ Նկարած նկարը ես եմ նկարել։ Կայացած բլոգեր, ոգևորող բլոգեր, լավ բլոգեր։ Մոռանամ նայել լուսին, նոր տարի, հավատա քեզ։ Շատ լավն է։ Ամենալավ բլոգեր։ Դուք ձեր կարկասով մեզ շատ եք մոտիվացնում։ Օրո, ինչքան նկար մենք ունենք։ 1, 2, 3, 4։ Բացում ենք, տեսնենք ինչ է գտնվում այստեղ։ Օրո, էս ինչքան պաչիկներ եք ինձ ուղարկել։ Ալեքսանյան Մարիայից։ Ես քեզ 7 տարի է հետևում եմ, 7 տարի զզված դեմքս։ Վերջացրեցինք մեծ պլակատներից, այժմ իմ ձեռքում գտնվում է փոքր նկարները։ Անցանք սրանք նայելու։ Երբ նայում եմ այս բոլոր նվերներին, սիրտս լցվում է անսահման ջերմությամբ։ Ամեն մի նամակ և նկար հիշեցնում է, որ անկեղծորեն գնահատում եք իմ աշխատանքը, սիրում և վայելում եք իմ տեսանյութերն ու ինձ հետ անցնում այս գեղեցիկ ճանապարհը։ Ես շնորհակալ եմ այն սիրո և հոգատարության համար, որ տալիս եք ինձ։ Յուրաքանչյուր նվեր ինձ պարգևում է անսահման ջերմություն։ Ձեր նվերները ոչ միայն գեղեցիկ իրեր են, այլ բարության ու ջերմության աղբյուր։ Ամեն անգամ նվերներն ուսումնասիրելիս հիշում եմ, որ ես մենակ չեմ այս ճանապարհին։ Շնորհակալ եմ ամեն անգամ կողքիս լինելու և ինձ ուժ տալու համար։ Ռաֆո կարո հետո։ Բարբին են նկարել, շատ լավն է։ Իս ինչո՞։ Ոնց եմ մտածել, որ պլյոնկայի մեջ կարան այսպես փաթաթեն սա։ Եկեք հերթով նայենք։ Այստեղ իմ նկարներն է և երգերից բառերը։ Եթե ես, Էդոն ու Ռաֆոն լինեինք Squid Game-ում, բեղերս էլ է։ Մեկն ու մեկը թող բացի ու լցնի կարոյի վրա։ Թող հլը։ Էդ ինչ ա հլը բաց։ Ասում է բացի ու լցնա կարոյի վրա։ Էդ ինչ ա տենաս, բաց հլը։ Մտա բերանս։ Չգիտեմ ով ա սարքե, բայց դու աշխարհի ամենակրեատիվն ես։ Ասենք ոնց ա մտքովդ անցե, որ սենց բան պետք ա սարքես, վրեն գրես, բացեք ու լցրեք կարոյի վրա։ Ոնց։ Կարող եմ ես այս անունները նշեմ և ասեմ, ես հպարտ եմ Անուշով ու Արփիով այս idea-ի համար։ Շատ լավն էր։ Արա կյանքում չէի թղթի, պրոստը բացի լցրա կարոյի վրա։ Կյանքում ասենք ոչ մեկից մտքով չէր անցնի։ Շարունակում ենք։ Էս ինչ շատ են նամակները։ Էս ինչ լավն է գրել է։ Ես տառերը նոր եմ սովորել, դրա համար եմ այսպես գրում։ Դու շատ լավ ես գրում։ Իսկապես շատ գեղեցիկ է ձեռագիրը։ Էս ինչ ա, ասում է կարոյի համար մազեր։ Կարող է իրա մազերն ա պրճոկե դրա մեջը, հələ մի վայրկյան։ Այսինքն սրանք մազերն ա, ճիշտ հասկացա։ Ռաֆոն մազերը տեղադրում է գլխիս։ Խնդրում եմ բանտիկը նայեք, սրանք է մազերն ա։ Մենակ ձեր մտքով սենց բան կանցնի, լուրջ եմ ասում։ Կարոյի համար մազեր։ Շատ սիրուն է։ Հետևորդս իմ համար մազեր ա սարքել, ասեք որ սիրուն է։ Իմ ու իրա նկարը։ Օրա թթու լավաշ։ Այո, էլի թթու լավաշ։ Ստեղ նայեք։ Օրա 1000 դրամ։ 1000 դրամ են նվիրել։ Արա ապրեք դուք, չեմ հավատում։ Ծրարով 1000 դրամ են բերել։ Մերսի։ Էս ինչեր ա, ռեզիններով փակացել, եկեք բացենք երգերիս անունները։ Այս նամակները իմ ամենամեծ գանձերից են։ Երբ բացում եմ յուրաքանչյուրը, զգում եմ սերը, ջերմությունն ու հոգատարությունը, որ դուք ուղարկում եք ինձ։ Յուրաքանչյուր բառ, յուրաքանչյուր նախադասություն կարծես ձեր սրտի մի փոքրիկ կտոր է լինի։ Ես իսկապես երջանիկ եմ ունենալ այսքան անկեղծ և բարեհամբույր մարդկանց իմ կողքին։ Հավատացեք, ձեր նամակները ինձ մոտիվացնում են, ուժ են տալիս և հիշեցնում, որ այն ինչ անում եմ, իսկապես նշանակություն ունի։ Ձեր յուրաքանչյուր նամակը սրտիս մեջ հատուկ մի անկյուն ունի։ Սիրում եմ ձեզ և անկեղծորեն շնորհակալ եմ ձեր սիրո և աջակցության համար։ Դե ինչ, ավարտեցի կարդալ ձեր բոլոր նամակները, բոլոր նվերները արդեն ուսումնասիրել եմ։ Շատ էմոցիոնալ ու հավես վիդեո ստացվեց, հուսով եմ վայելեցի սկզբից մինչև վերջ։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Ցտեսություն։